տարբեր ժամանակներում արևմտյան քաղաքակրթությունը արևելքում նորաձև է դարձել։ Արևմտյան տարերը հատկապես նկատելի են հարսանիքներում։ Հայաստանը ևս ամ մասն չի մնացել։ Հայկական զույգերը մեր նախընտրում են, իհարկե, հետևում են արտասահմանյան տենդենցներին և ցանկանում են իրենց հարսանիքները անեն եվրոպական, ամերիկական ոճի, շատ դեպքերում ընդունում են ինչ-որ ընդհանուր ոճ։ Սակայն սա դեռ չի նշանակում, թե հայկական հարսանյաց ավանդույթները յետին պլան են մղվում։ Ընդունել եմ համարում, որ հարսին հայրական տնից դեպի եկեղեցի ուղեկցում են հայկական ավանդական երաժշտությամբ, ժողովրդական գործիքներով, դվոլով, զուրնայով և իմ հարսանիքը ևս այդպես է լինելու։ Իմ հարսանիքը ես ինչ պատկերացրել եմ, իսկական հայկական ավանդական հարսանիք և այդպես էլ անելու եմ։ Աննան հարսից կեսն է ընտրում, Ալան բառը սովորում։ Ալան գտնում է, որ հարսանյաց հանդիսության կարևոր տարերից մեկը ավանդական ուսումնարանն է։ Սակայն միայն հարսի հեզաճկուն պարով չի սահմանափակվում, նրա հարսանիքը երաժշտության և պարերի առումով արևմտյան և արևելյան էլեմենտների իսկական միքս է լինելու։ Բարեսիցն էլ է նկատում, բարայի միքսեր այսօր հարսանիքներում բավականին լայն տարածում են գտել։ Քանի որ մասնագիտությամբ բարեսիցեմ շատ-շատ ապշխում հարսանեկան զույգերի հետ, հիմնականում հարսիքները ընդում են ավանդական տարբերակը հարսի բարերի, ուզում դարա հիմնականում, լինում են այդ տարբերակներ նաև, բայց միևնույնների ավանդականը պահում եք, թե շարժումների առումով, որը նշանակում է ամոթխածությունը, թե երաշտական առումով, նրանք միշտ փորձում են ավանդական լինել, սակայն լինում են հարսիքներ, որոնք ցանկանում են նորամուծություններ։ Ըստ Նադեժդայի, վերջին ժամանակներում հայկական ավանդական հարսանիքներով հատկապես հետաքրքրվում են զբոսաշրջիկները և սփյուռքահայերը։ Այս տարի արել ենք արդեն մի քանի հատ նման հարսանիք, երբ որ ամբողջ խումբը գալիս էր և հենց հայկական տարազային, նռան, օգտագործելով հայկական ավանդույթները և շատ հետաքրքիր ստացվում էր միքս, որովհետև շատ դեպքերում զույգերը տարբեր ազգերի են։ Հայկական ավանդական, թե արևմտյան տարև հագեցած հարսանիք միևնույն է, գլխավորը ամուր և երջանիկ ընտանիք ստեղծելն է։ Դանե Մարտիրոսյան, Երևանի Պետական Համալսարան։